Orizonul șarunacume, așhatan, că barev zes. Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը նախագահական նստավայրում հանդիպել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինիեի հետ։ Հանդիպան ընթացքում քննարկվել է հայ-ֆրանսիական բազմաշերտ հարաբերությունների հետագա ամրապնդման և շարունակական զարգացման առնչվող հարցերի լայն շրջանակ։ Մտքեր են փոխանակվել Հայաստանում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության գործունեության և վերջինիս կարևոր դերակատարության շուրջ։ Երկուս տեղ ընդգծվել է Հայաստանում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների կարևորությունը, ինչպես նաև տարածաշրջանում կայուն և հարատև խաղաղության հաստատման և այս ուղղությամբ արվող հետևողական քայլերի անհրաժեշտությունը։ Մակում Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Մհեր Մարգարյանը հոկտեմբերի 20-ին տեղի ունեցած Մակյան վտանգության խորհրդում բացմանավեճի ժամանակ հանդես եկել հայտարարությամբ։ Դեսպանը անդրադարձել է Ադրբեջանի սանձազերծած պատերազմներին և դրանց հետևանքով ստեղծված իրավիճակին։ Տարածաշրջանային պայմանավորվածությունները կարող են վճռորոշ դեր խաղալ միջազգային խաղաղության և անվտանգության պահպանման գործում, ինչպես սահմանված է ՄԱԿ-ի կանոնադրությամբ, աջակցելով վեճերի խաղաղ կարգավորմանը և կոնֆլիկտային իրավիճակների լուծմանն ու կանխմանը։ Այս մասին հայտարարում է ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Մհեր Մարգարյանը։ Հաճախ նման պայմանավորվածություններն ըստ նրա ավելի լավ պատկերացում են տալիս իրենց տարածաշրջաններում հակամարտությունների պատմական համատեքստերի, արմատական պատճառների և բարդությունների մասին։ Մարգարյանի դիտարկմամբ դրանց հասան լիությունն ու մաչելիությունը կարող են ծառայել որպես երկխոսության և միջնորդության ավելի անմիջական և հարմարեցված գործիքներ։ Այս սկզբունքով էր, որ դեռ 1992 թվականի Եվրոպայի անվտանգության և համագործակցության խորհրդաժողովը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ավանությամբ ձևավորեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման կոնկրետ նախաձեռնություն։ ԵԱՀԿ Մինսկի խումբը Ֆրանսիայի, Ռուսաստանի Դաշնության և Միացյալ Նահանգների համանախագահությամբ ստեղծվել է միջազգային մանդատով միջնորդություն և բանակցություններ վարելու որպես տարածաշրջանային համաձայնագիր ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Հաղաղությունը նրա հիմնադրումից ի վեր էական է եղել դիվանագիտությունը հմտություններն ու փորձը մոբիլիզացնելու համար Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման համար։ Այս միջազգային պայմանագիրը ենթարկվեց մեծ հարվածի, երբ Ադրբեջանը որոշեց ավերիչ պատերազմ վարել համաշխարհային համաճարակի պայմաններում 2020 թվականի սեպտեմբերին կոպտորեն խախտելով 1994 և 1995 թվականների հրադադարի մասին գործող համաձայնագրերը և ՄԱԿ-ի կանոնադրությունը։ Չնայած սանձազերծված ռազմական ագրեսիան արդարացնելու Ադրբեջանի ջանքերին, դա իրականում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության բանակցություններից հրաժարվելու միտումնավոր որոշման արդյունք էր։ Փոխարեն ընտրելով չհրահրված լայնածավալ բռնություն բազմաթիվ ստուգված հաղորդումներով վայրագույցների մասին, այդ թվում քաղաքացիական անձանց նկատմամբ, հայտարարում է Մհեր Մարգարյանը։ Խաղաղության նորորակարգի վերաբերյալ իր քաղաքականության ամփոփման մեջ գլխավոր քարտուղարն ընդգծում է, որ որոշ պետություններ ընդունել են ներկայիս անորոշությունը որպես իրենց ազդեցությունը վերահաստատելու կամ հարկադրանքի միջոցներով երկարաժամկետ վեճերը լուծելու հնարավորություն։ Դա հենց այն է, ինչ տեղի ունեցավ մեր տարածաշրջանում, ներկայացնում է ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը։ Մենք հետևողականորեն զգուշացնում ենք ՄԱԿ-ին և հենց այս խորհրդին, որ Ադրբեջանը խրախուսված անցյալում ուժի կիրառման արդյունքներով ձգտում է կարգավորել բռնությունն ու ագրեսիան միակողմանի լուծումներ պարտադրելու և Լեռնային Ղարաբաղում մեծ զտումների քաղաքականությունը կատարելագործելու համար։ Ադրբեջանը 2022 թվականի դեկտեմբերին միտումնավոր խափանեց մարդկանց ապրանքների և տրանսպորտային միջոցների տեղաշարժը Լաչինի միջանցքով, փաստացիորեն միջնադարյան պաշարման պայմաններ, փաստացիորեն միջնադարյան պաշարման պայմաններ սահմանելով Լեռնային Ղարաբաղի ողջ էթնիկ հայ բնակչության վրա, օգտագործելով սովը որպես պատերազմի մեթոդ։ Մհեր Մարգարյանը նկատում է Ադրբեջանն ակնհայտորեն խախտելով արդարադատության միջազգային դատարանի իրավաբանորեն պարտադիր վճիռներով ստանձնած պարտավորությունները, ներառյալ Լաչինի միջանցքով անարգել տեղաշարժն ապահովելու ժամանակավոր միջոց, ինչպես նաև վեճը չսրելու գերակա պարտավորությունը, իրականացրել են նախնական էթնիկ զտումներ, որը ներառում է շուրջ 10-ամյա շրջափակում 120 000 մարդու նկատմամբ, որին հաջորդեց լայնածավալ ռազմական ուժի կիրառումը, որը խլեց անմեղ խաղաղ բնակիչների, այդ թվում երեխաների կյանքերը, և ի վերջո Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչությանը զանգվածային տեղահանումներ իրականացրեց։ Հատկանշական է, որ միայն ամբողջական հայաթափումից հետո Ադրբեջանը ՄԱԿ-ին թույլ տվեց իր առաջին այցը Լեռնային Ղարաբաղ, ակնհայտորեն ՄԱԿ-ի առաքելության աշխատանքը շահարկելու նպատակով, փորձելով սպիտակացնել հայ ժողովրդի իրավունքների զանգվածային խախտումները, Լեռնային Ղարաբաղի բնակչության շրջանում, որը սովահար ռմբակոծված և բռնի տեղահանված էր։ Պարոն նախագահ, Եվրոպայի հիմնական ներկայացուցչական մարմինները եվրա
խորհրդարանը եւ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը ընդունել են բանաձևեր, որոնք խստորեն դատապարտում են Ադրբեջանի վերջին ռազմական ագրեսիան Լեռնային Ղարաբաղի դեմ, նշելով, որ հարկադրանքի կիրառումը խաղաբնակչության իր տարածքից արտաքսելու համար հավասարազոր է մարդկության դեմ հանցագործության։ Ելույթի վերջում հայ դեսպանը խոսում է ՄԱԿ-ի եւ անվտանգության խորհրդի պատասխանատվության մասին, նկատելով իրավիճակում եւ տարածաշրջանային եւ երկկողմ անվտանգության միջոցառումները ցավոք չեն կարողացել կանխել ռազմական ագրեսիան եւ պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության կյանքը ոչնչացումից, ՄԱԿ-ը եւ անվտանգության խորհուրդը հատուկ պատասխանատվություն են կրում արդարադատությամբ եւ պատասխանատվությամբ կատարել իրենց մանդատը եւ ստեղծել արդյունավետ միջազգային շրջանակ տեղահանված բնակչության անվտանգ եւ արժանապատի վերադարձի համար միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին համապատասխան։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանյան մանկապարտեզները որքանով են հասանելի արցախցի երեխաներին թեմայի շուրջ այսօր խոսել են մասնագետները եւ պատկանմարմինների ներկայացուցիչները։ Բալիկներին առաջարկեցին տեղավորել մասնավոր մանկապարտեզում անվճար հիմունքներով, պայմանով, որ երբ տարիքը լրանա, այդ խմբում չկարկացեր խումբ այդ մանկապարտեզում, տարիքը լրանալուն պես արդեն կընդունեն որպես արտահերթ, արդեն կընդունեն պետական մանկապարտեզ, սակայն իմ բալիկների մանկապարտեզ ընդունելով այդ խնդիրը չի լուծվում, որովհետև, ինչպես նշեցի, դա մասսայական բնույթ է կրում, ուստի պետության կողմից պետք է միջոցներ ձեռնարկվեն, որովհետև տարհանվածներին առավել քան պետք է աշխատանք գտնել, մեր երեխաներին առավել քան պետք է ինտեգրվել, հաշվի առնելով հոգեբանական ծանր ապրումները, որոնց միջոցով իրենք անցել են։ Երկու տարեկանների համար այդ կրծեր առաջին տարիքային խմբի մասով իսկապես Երևանում կա խնդիր, որովհետև, ինչպես նշեցի, մեր մանկապարտեզները թեև 162-ն են, բայց ընդհանրապես շուրջ 70 մանկապարտեզներում են ձևավորված կրծեր առաջին տարիքային խմբեր, եւ ի տարբերություն ավելի բարձր տարիքային խմբի երեխաների խմբերի խտության, որտեղ որ խտությունը 30 է, այսինքն կարող են այդ խմբեր ընդգրկվել 30 սաներ, կրծեր առաջինի տարբերությունը այն է, որ ըստ նորմատիվների խմբում կարող է ընդգրկվել 20 երեխա։ Ինչ վերաբերում է բռնի տեղահանված մեր հայրենակիցների ընտանիքների մյուս երեխաներին, հարկ է նշել, որ Երևանյան մանկապարտեզներում շուրջ 500 երեխա արդեն իսկ ընդգրկված է այս ընտանիքներից, ինչպես նշվեց, լիցենզիայով է այդ ամեն ինչը, բայց լիցենզիան ուղղակի, ուզում եմ այդ ընկալումը հստակ լինի, որ հենց այնպես սահմանված մի բան չի, ուղղակի բյուրոկրատիա չի, ուղղակի թվաբանություն չի, դա կրթական միջավայր է, որ անհրաժեշտ է երեխայի համար ապահովել, այսինքն զուտ ֆիզիկական պայմաններն էլ հնարավորություն չեն ընձեռում առավել շատ երեխաներ ընդգրկել մանկապարտեզ, սրանով է պայմանավորվում այս խոչընդոտները, որ հաճախ հանդիպում են մեր մայրիկները։ Ընդգրկել ենք արդեն իսկ 85 երեխա, որոնցից ես կարող եմ ասել 90%-ը գալիս են անվճար եւ 10%-ը բավականին մեծ ձեռքերով։ Քանի որ մենք պետության կողմից չենք վճարվում եւ յուրաքանչյուր կենտրոնի տնօրեն եւ հիմնադիր ամբողջ ֆինանսական բեռը կենտրոնը աշխատեցնելու իր կրպանից եւ ծնողների վճարած գումարներից է վճարում, մենք կարողանում ենք մեր հնարավորությունների սահմանում մեր աջակցությունը ցույց տալ։ Շատ կենտրոններ կեսօրով են վերցնում երեխաներին անվճար, մեկ ամսով մինչեւ 6 ամիս ունենք դեպք, ունենք կենտրոններ, որտեղ հաճախում են 1-ից 5 երեխա, ունենք կենտրոններ, որտեղ ունենք 8-ից 10 Արցախից բռնի տեղահանված ընտանիքների բալիկներ այս պահին, եւ ունենք 26 աշխատակից արդեն Արցախից բռնի տեղահանված ընտանիքներից, որքանով է հասանելի բոլոր երեխաներին։ Ես չեմ ուզում խտրականություն դնենք, որովհետև մենք բոլորս հայ ենք, նույն հայրենակիցներն ենք, եւ ինչպես նշեց Տիկին Հարությունյանը, 8000 երեխա արդեն կա հերթի մեջ, եւ դա նշանակում է, որ 8000 մայրիկ նույնպես սպասում է, որ իր երեխան օգտվի կրթության իրավունքից եւ ինքը գնա աշխատանքի։ Այո, բոլորս վատ վիճակում ենք, այո, բոլորս
Փորձում ենք հնարավորությունների սահմանում օգնություն եւ աջակցություն ցուցաբերել, բայց մեր հնարավորությունները կոնկրետ մասնավորների անսահմանափակ չեն։ Ընդհանուր առմամբ մասնավոր հաստատություններում այս պահին կան 200-ից ավել ընդգրկված երեխաներ, որոնցից 85-ը 87-ը մեր ասոցիացիայի լիիրավ անդամ կազմակերպություններում եւ 8 երեխա Գյումրիում, 5 երեխա Արարատում 87-ից։ Իսրայելա-Պաղեստինյան պատերազմը շարունակվում է արդեն 2 շաբաթ։ Իսրայելի իշխանությունները հայտարարել են, որ ռազմաօդային ուժերի կործանիչները հիշարքարվածներ են հասցրել Գազայի հատվածում Համասին պատկանող բազմաթիվ թիրախների։ Մասնավորապես ոչնչացվել են օպերատիվ շտաբներ եւ հակատանկային կառավարվող հրթիռների արձակման կայաններ։ Բացի այդ, հարվածներ են հասցվել բազմահարկ շենքերում տեղակայված դիտակետերին եւ դիպուկահարների դիրքերին։ Իր հերթին համաշարժման ռազմական թևը Ալ-Քասամ բրիգադները հայտարարել են, որ իրենք գնդակոծում են Իսրայելի հարավում գտնվող Աշդոդ քաղաքը՝ ի պատասխան խաղաղ բնակչության վրա հարձակումների։ Համասը նաեւ հայտարարել է պատանդ վերցված Միացյալ Նահանգների 2 քաղաքացիների ազատ արձակման մասին։ Ավելի ուշ լուրը հաստատել են Իսրայելի իշխանությունները։ Դուշանբեի օդանավակայանից օդ բարձրանալիս այրվել է ռուսական ռազմատրանսպորտային Իլ-76 ինքնաթիռի շարժիչը։ Ռուսական լրատվամիջոցները նշում են, որ շարժիչի բռնգումից հետո շատ արագ որոշում է կայացվել վառելիք, թափել եւ շրջվել եւ իջեցնել ինքնաթիռը։ Ըստ աղբյուրների անձնակազմին հաջողվել է լքել օդանավը, նախքան ինքնաթիռը ամբողջովին կայրվեր։ Տեղի ունեցածի մանրամասները պարզվում են։ Երեկերեկոյան տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչության նախագահ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ամփոփվել են Երևանի ավականու ընտրությունների արդյունքները, քննարկվել Երևանի ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետագա աշխատանքի հետ կապված, ինչպես նաև այլ քաղաքական հարցեր։ Հեռուստագովազդի շուկայում փոփոխություններ են սպասվում։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը քննարկել ու դրական եզրակացություն է տվել մի նախագծի, որը հնարավորություն կտա հեռուստաընկերություններին ընտրել բարկանիշներ չափող ընկերությանը և վերահսկել դրա գործունեությունը։ Տարիներ շարունակ հեռուստատեսային գովազդի գինը շուկայում ձևավորվել է Հայաստանում հեռուստատեսային լսարանի չափումներով զբաղվող ընդամենը մեկ ընկերության տրամադրած տվյալների հիման վրա։ Որոշ ժամանակ առաջ, սակայն, հայտնի դարձավ, որ ըստ միջազգային աուդիտի եզրակացության այդ չափումները սխալ են իրականացվել և ոչ օբյեկտիվ։ Այդ չափումները չեն համապատասխանում միջազգային ստանդարտներին և չեն կարող որոշիչ լինել գովազդային շուկայում։ Միջազգային աուդիտի մասին նաև հիշատակում է ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի պաշտական հանձնաժողովի նախագահը Սիսա Գաբրելյանն է հեղինակ այն օրենսդրական նախաձեռնության, որը հնարավորություն կտա հեռուստաընկերություններին արդար պայմաններ ստեղծելու համար անձամբ ընտրել վարկանիշները չափող ընկերությանը և վերահսկել դրա գործունեությունը։ Դա կարվի հեռուստաընկերությունների մեծամասնության կողմից ստեղծվող խորհրդի միջոցով։ Կարգավորման բացակայությունը ստեղծության անպաշտպան էր դարձնում հենց նույն հեռուստաընկերություններին, որոնք փաստացի կարող էին դիրապետել գովազդից եկող խոսքերի, բայց ինչ-ինչ պատճառներով այդ բաշխումը ըստ իրենց տեղի էր ունենում անարդար։ Սիսա Գաբրելյանը հայտնում է, որ այս նախագիծը քննարկվել է հեռուստաընկերությունների ներկայացուցիչների մասնակցությամբ և սա հենց նրանց գաղափարն է։ Նախագիծը կազմելիս առաջնորդվել են մի քանի սկզբունքներով։ Առաջնայինը գործընթացներում պետական որևէ մարմնի մասնակցության բացառումն է, որպեսզի ըստ պատգամավորի չդիտարկվի, որ կառավարության, ազգային ժողովի կամ պետական այլ մարմնի կողմից կա միջամտություն։ Ցանկացած կարգավորում նախ և առաջ պետք է տեղի ունենա ոլորտի շահառուների, հեռուստաընկերությունների լիիրավ և անկաշկանդ մասնակցությամբ, ընդգծում է Գաբրելյանը։ Անգամ հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը չկա այդ խորհրդում, և հեռուստաընկերությունները իրենք իրենցով կստեղծեն այդ խորհուրդը, իրենք կընտրեն այն կազմակերպությանը, որը կիրականացնի չափումները, և իրենք էլ կվերահսկեն այդ կազմակերպության գործունեությունը, և օրենքով ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում գովազդի համար կամ չափումներ կարող է իրականացնել բացառապես այն կազմակերպությունը, որը ընտրված է հեռուստաընկերությունների խորհրդի կողմից։ Այլ կազմակերպություններ, օրինակ առանձին հեռուստաընկերության, չի արգելվում ինքը իր վարկանիշի վերաբերյալ չափումներ իրականացնել, սակայն այդ տվյալները ենթակա չեն լինելու հրապարակման, որպեսզի չվնասեն այլ հեռուստաընկերությունների հեղինակությանը կամ վարկանիշին։
Եթե հեռուստաընկերությունների մեծամասնության կողմից ընտրվի ընկերություն, որը կիրականացնի վարկանշային չափումները, բայց այնուամենայնիվ հանրային մուլտիպլեքսում առկա որևէ հեռուստաընկերություն չի ցանկանա, որ իր տվյալները հրապարակվեն, չեն հրապարակվի։ Այս կարգավորմամբ նախագծի հեղինակի խոսքով խնդիր է դրված վերականգնելու արդարությունը։ Որ պահին, որ հեռուստաընկերությունների հանրային մուլտիպլեքսում առկա հեռուստաընկերությունների 50%-ից քիչ կլինի մասնակցությունը, այս խորհուրդը կդադարի գոյություն ունենալ, այսինքն նաև որոշակիորեն կոնսենսուսային և, այսպես ասել, ջենտլմենական պայմանավորվածության սկզբունքն է դրված, որովհետև այստեղ նաև հարց կար, որ կարող են 2-3 հեռուստաընկերություններ միանալ, ընտրել չափիչ ընկերություն, և այդ մի քանիսն էլ տիրապետեն, շարունակեն տիրապետել ֆինանսական հոսքերին, դրա համար պահանջվեց, որ այդ դեպքում գոնե 50%-ը պետքա մասնակից լինի այդ խորհրդում, և նոր շարունակի գործել։ Այս նախագծի ընդունումը նաև նիստին ներկա ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն է կարևորում, նշելով, որ ոլորտը վաղուց պետք է կարգավորվեր։ Գևորգ Պապոյանը մեջբերում է աուդիտ իրականացրած միջազգային ընկերության եզրակացությունից հատված, հեռուստաընկերությունների ոլորտում լսարանի չափումների արդյունքները կասկածելի բնույթ ունեն առնվազն այն տեսանկյունից, որ շուկայի ոչ բոլոր մասնակիցները հնարավորություն ունեն մասնակցել, կառավարել և վերահսկել չափող մարմնի գործառույթները։ Մարդը փող է տալիս միլիոններով, տասնյակ միլիոններով, 100 միլիոններով, չի կարում տենա իրականում իրա տված այդ վիճակը, GRP-ն այսքան է, չի համապատասխան, այսինքն կասկած կա օբյեկտիվ, որովհետև 100 միլիոններով փող ես տալիս, գովազդի արդյունքը բանը ցածր է, ասում ես, դու չի ասում, հեսա տես քանի 100,000 հոգի է տեսել։ Նախագծի վերաբերյալ դրական կարծիք ունի նաև կառավարությունը, այս մասին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության փոխնախարար Ավետ Պողոսյանն է հայտնում։ Գործադիրի համար կարևոր է, որ ոլորտը հենց հեռուստաընկերությունների կողմից է կարգավորվելու և զրոյական է պետության մասնակցությունը, ուստի կասկածի տակ չի դրվի մամուլի ազատությունը։ Գործադիրի համար կարևոր է նաև, որ այս փոփոխությունները պետության համար հավելյալ ֆինանսական բեռ չեն առաջացնի։ Այսպիսով նախագիծը ստանում է դրական եզրակացություն և այն լիագում առնիստում կքննարկվի 24-ժամյա ռեժիմով։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Այսքանն այժմ, կհանդիպենք ժամը 18:00-ին։